Պարոն Փաշինյան, պետքարտուղարի օգնականն է Յուրիքիմը նշել, որ Միացյալ Նահանգները ձգտում է, մեջբերում է ուղիղ իր խոսքից հասնել այն կետին, որը իրական որոշումն է Հայաստանի կողմից դառնալ Ամերիկայի արևմուտքի գործընկեր ի հակադրություն Ռուսաստանի։ Վաշինգտոնից նման հայտարարությունը հնչեց այն համատեքստում, որ նաև հայ-ամերիկյան զորավարժություններն են այս կոնտեքստում։ Արդյոք հանդիպումներում Վաշինգտոնը իր այս մտադրության մասին խոսել է, Հայաստանի կառավարությունը տեղյակ է այս մտադրությունից և ինչ կարծիք ունի այս հայտարարության վերաբերյալ։ Մենք ուշադիր հետևում ենք բոլոր հայտարարություններին և մեզ առաջող բոլոր հայտարարություններին և ըստ անհրաժեշտության արձագանքում ենք և կարձագանքում ենք։ Հայաստանը տեղյակ է այդ մտադրությունից։ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը թափանցիկ է և ես չեմ կարծում, թե նման ձևակերպումները տեղի ունեն։ Հայաստանի Հանրապետությունը չի կարող արտաքին քաղաքականության վեկտորը փոխել այն իմաստով, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը միշտ կողմնորոշված է ըստ Հայաստանի պետական շահերի։ Հետևաբար Հայաստանի արտաքին քաղաքականությունը միշտ ուղենշված է և կողմնորոշվում է և ելնում է Հայաստանի պետական շահերից։ Լավրովը մտավախություն ունի, որ Հայաստանը քշում է ռուսներին, իր ձևակերպումն է արևմուտքի աջակցության։ Ես գիտեք, ասել եմ արդեն, որ ես նախընտրում եմ մեկնաբանել իմ գործընկերների հայտարարությունները։ Իսկ Վլադիմիր Պուտինին այս արդիվը ինչ է գրել նամակում և ինչ արդիվ քննարկել։ Վլադիմիր Պուտինի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ուղված նամակում ես գիրադրության մեր գնահատականն եմ ներկայացրել, այնինչ ներկայացրել եմ այս տարվա ընթացքում մեր կարծեմ 7 թե 8 հեռախոսային խոսակցությունների ընթացքում։ Ինչպես է պատասխան եղել է պարոն։ Գիրադրության գնահատականը, իրադրությունը հրապարակային, ընդհանրապես ես ձեզ ասեմ, աշխատում ենք մենք եւ ոչ թե աշխատում ենք, այդպես էլ կա։ Մեր հրապարակային եւ աշխատանքային խոսույթի բովանդակությունները իրարից շատ չեն տարբերվում։ Ինչ որ հրապարակային ասում ենք, պաշտոնական նամակները ժանրի կանոններ ունեն, տեղավորում ենք այդ ժանրի կանոնների մեջ, նույնն ենք ասում։ Նկատի ունեմ, այո, այդ գրագրությունը գաղտնի է եւ այլն այդ նամակները չեն հրապարակում, բայց դուք գիտեք դրա բովանդակությունը։ Իսկ այս պահին սահմաններում դարձյալ շարունակում է Ադրբեջանը զորքի եւ զինտեխնիկա ցուցակ։ Իրադրության գնահատականը չի փոխվել կառավարության նախորդ նիստից։
Պարոն Փաշինյանները ցեք եթե վերադառնանք հայ-ռուսական հարաբերություններին, Ռուսաստանում Հայաստանի դեսպանը կանչվեց արտգործնախարություն, բողոքի նոտա հղվեց, այս մասով ինչ կարող եք ասել։ Ես ինչպես ասացի, ելնում եմ Ռուսաստանի Դաշնության իմ գործընկերոց Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարություններից, դրանք մնացած աշխատանքային գործընթացները։ Ոչ բարեկամականեր որակել արտաքին գործերի նախարարությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ, Ռուսաստանի Դաշնության ղեկավարը, նախագահը իմ գործընկերը ինքը ասաց, որ խնդիրներ Հայաստանի հետ չկան եւ Հայաստանի վարչապետի հետ էլ խնդիրներ չկան։ Պարոն վարչապետ, արդյոք հոկտեմբերի 5-ին Գրանադայում սպասում է որևէ փաստաթղթի ստորագրում։ Այդպիսի տարբեր տեղեկություններ են շրջանառվում եւ նաեւ օրերս էլ Ադրբեջանը Հայաստանին էր հա փոխանցախաղաղության պայմանագրի նախագծի շուրջ իրենց վերջին այս առաջարկները։ Հոկտեմբերի 5-ին Գրանադայում կայանալիք այդ հանդիպմանը որևէ փաստաթուղթ սպասում է, որ պետք է ստորագրվի Հայաստանի հետ։ Ցավոք սրտի ոչ։ Եվ ես ձեզ էլի ուզում եմ այս ընկալումը փոխանցել։ Ցավոք սրտի ոչ, որովհետև եթե փաստաթուղթ նախատեսվեր ստորագրել, այդ կնշանակեր, որ մենք համարել ենք, որ այդ փաստաթուղթը համապատասխանում է հավասարակշռված շահին Հայաստանի Հանրապետության, եւ մենք պատրաստ ենք ստորագրել։ Մենք ասել ենք, որ խաղաղության օրակարգն է մեր առաջնահերթությունը, և մենք ուզում ենք հնարավորինս արագ, ասենք օրինակ միջև տարեվերջ, մյուս տարվա սկիզբ ստորագրել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր, և մենք ամեն ինչ անում ենք դրա համար։ Եթե հիմա օրինակ ես շատ կուզենայի ձեզ ասել, որ այո, Գրանադայում պատրաստվում է ստորագրվել փաստաթուղթ, բայց ցավոք սրտի ոչ, հույս ունենք մենք ինտենսիվ բանակցությունները ուրնակենք եւ կհասնենք մեր խնդրի լուծմանը։ Ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղում հումանիտար խորացող ծայրահեղ հումանիտար ճգնաժամը նեգատիվ ազդեցություն է ունենում խաղաղ գործընթացի վրա եւ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը, եւ մենք կարծում եմ ագին ժամանակ ենք կորցնում եւ կորցրել Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման պատճառով եւ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի պատճառով այն ժամանակը եւ էներգիան, որ մենք ծախսում ենք, շարունակում ենք ցավոք անարդյունք ծախսել այդ թեմայի կարգավորման վրա, այդ իրավիճակի չլինելու դեպքում այդ նույն էներգիան կուղորդվեր խաղաղության պայմանագրի ավելի քննարկմանը, ավելի մեծ ժամանակ եւ էներգիա տալու։ Պարոն Փաշինյան, Էրդողանը հայտ, պարոն վարչապետ, ստեղծված իրավիճակում ինչեւ տարեվերջ արդյոք այդ պարագային հնարավոր է համարում խաղաղության պայմանագրի ստորագրումը, 3 ամսից մի փոքր ավելին է մնացել ինչեւ տարեվերջ։ Ես պետք է միշտ հնարավոր դա համարեմ, որովհետեւ ես տանձնել եմ քաղաքական հանձնառություն ստորագրել նման պայմանագիր, եւ ինչքան ուշանում է այդ պայմանագիրը, այնքան վատ է կոնկրետ մեր ստանձնած քաղաքական հանձնառության իմաստով։ Ես չեմ ուզում գնահատել, դուք ասցիք իրատեսական եմ համարում, թե հնարավոր համարում եք այս իրավիճակում։ Հնարավոր համարում եմ, որովհետև հույս ունենք, որ այս իրավիճակը կփոխվի, հասկանում եք, որ մենք աշխատում ենք այդ իրավիճակի փոփոխության վրա, աշխատում ենք Լաչինի միջանցքի բացման վրա, աշխատում ենք Լեռնային Ղարաբաղի հումանիտար ճգնաժամի հաղթահարման վրա, Բաքու Ստեփանակերտ երկխոսության վրա։ Այո, ես հնարավոր համարում եմ, կամ իմ աշխատանքն է դա հնարավոր դարձնելը, ամեն ինչ անել դա հնարավոր դարձնելու համար եւ ելնել այն իրողությունից, որ դա հնարավոր է եւ մենք պետք է դա անենք։ Պարոն Փաշինյան, Էրդողանը հայտարարեց, որ առաջարկել է Հայաստանի Ադրբեջանի նախագահներին քառակող հանդիպում անցկացնել Լեռնային Ղարաբաղի հարցով։ Արդյոք առաջարկը ստացել եք եւ կմասնակցեք թե ոչ։ Գիտեք, ամենատարբեր առաջարկներ եւ գաղափարներ կան, հիմա ես չեմ ուզում առանձնացնել այդ գաղափարներից մեկը, խնդիրն այն է, որ դա միակ գաղափարը չի, որպեսզի ես վերաբերվում կարտայտեմ, մենք կարծում եմ, որ ամբողջությամբ մեջ պետք է նայենք։ Պարոն Փաշինյան, դուք Ստեփանակերտին ձեր վերջին հայտարարությունում հորդորեցիք, ասացիք, որ իրենք գնան բանակցությունների միջազգային մեխանիզմի գործարկման պարագայում, բայց ուզում ենք իմանալ, արդյոք միջազգային մեխանիզմի երկխոսության միջազգային մեխանիզմի գործարկման վերաբերյալ որևէ տեղաշարժ կա միջազգային գործընկերներից, ինչպիսի արձագանքներ կան հանդիպումներում։ Ես գիտեմ, որ նաև միջազգային գործընկերները շատ ինտենսիվ աշխատում են այդ թեմաների վրա, եւ նաեւ դա է պատճառը,
որ ես կարծում եմ եւ ելի շարունակում եմ հորդորել Ստեփանակերտի մեր գործընկերներին եւ նաեւ հույս ունենալ, որ նրանք կներգրավեն այդ երկխոսության մեջ, իհարկե հորդորը ուղղված է նաեւ Բաքվին, որովհետեւ հասկանում ենք, որ եթե կողմերից մեկը չցանկանա, այդ երկխոսությունը տեղի չունենա։ Եվ ցավոք այնպես չի, որ մենք տեսնում ենք, որ ահա օրինակ Բաքվի կողմից այդ ցանկությունը լիարժեք արտահայտվում է, գիտեք, այսպես ասած պաշտոնական մակարդակում արտահայտվում է, բայց երբ որ մի քանի անգամ նախանշված հանդիպումները տեղի չեն ունեցել, եւ ես փորձել եմ հասկանալ այդ թվում մեղադրանքները Ստեփանակերտին ուղված, որ նրանք են ձախողել, նրանք են տապալել հանդիպումը, եւ փորձել եմ գործնականում մանրամասներով հասկանալ, տեսել եմ, որ օրինակ ես վստահ չեմ, որ Բաքվում բացի հրապարակային հայտարարություններից նաև իրական քաղաքական կամ կայդ երկխոսությունը իրականացնելու։ Որ պետությունը կամ կազմակերպությունը պատրաստ նույն սեղանի շուրջ նստելու եւ միջազգային գիտեք շատ աշխատանքային բնույթի հարցերը նման պայմաններում մանավանդ որ այդ հարցերը մեզ անուղակի են վերաբերվում, քննարկել օգտակար լինել չի կարող։ Իսկ Աղդամի ճանապարհով բանակցություններում ընդգրկված է Հայաստանը Լաչինի միջանցքը բացելու եւ միաժամանակյա այս երկու ուղղությունը։ Մենք ասենք, որ մեր բանակցությունների թեման Լաչինի միջանցքն է, որովհետեւ գիտեք ինչու, որովհետեւ մենք ենք ստորագրել նաեւ Լաչինի միջանցքը ստեղծող փաստաթղթի տակ շնորհակալություն։ Պարոն Կիրակոսյան, հենց հարցազրույցը ավարտվեց, ձեր հարցերի շարանը սկսեց, որ ասեք հարցերին չպատասխանեք։ Շնորհակալություն։